այստեղ հարց առաջանում, ինչի միջորս թե Բաքվում եւ թե Փաշինյանի այս իշխանությունները չեն պատասխանում Վլադիմիր Պուտինի առաջարկներին դելիմիտացիա իրականացնել հենց այդ քարտեզներով։ Մի քանի գյուղեր, որոնք հայտնվում են վերադառնում են Չակերտցյան Ադրբեջանի կազմը, իրանք այո դառնալու են այդ դանդաղ աշխատող մի ռումբ, որ իրանք անչուր ժամանակ կարող է տաշտավուշը ներսից պայթեցնել։ Նիկոլ Փաշինյանը իր կարիերան քաղաքական դաշտում, երբ որ սկսել է, ինքը միշտ գնացել է այն ուղություններով, որտեղ կա իր անձնական եւ ֆինանսական շահը։ Մեմ քաղաքական էլիտան փաստացի հիվանդ է, ոչ միայն հիվանդ է, ինքը հենց ինքն այս ավադրությամբ ժողովրդին հասցրել այս վիճակի, որտեղ մենք ունայում ենք քաղաքական դաշտը, մենք չենք հասկանում ինքը ում կողմից է, որ քաղաքական բևեռի կողմից է, աշխարհաքաղաքական, այսինքն մեկ տեսնում ես մի քանի կուսակցություն վազում են Մոսկվա, մեկ տեսնում ես նույն կուսակցությունը վազում են Փարիզ, մեկ տեսնում ես չկա ինչ-որ մի հստակ ծրագիր։ Ոչ միայն կոնսերվատորիան, նորից եմ շեշտում, բոլոր բուհերին ա վերաբերում։ Այնայեք, հիմա հետո չասեն տերև չենք, բոլոր բուհերին ա վերաբերում, որ հետո ասենք ԵՊՀ-ի ուսանողը, որ մի օր գա ու իմանա, որ իր բուհը փակում են, ինքը չի, վայ, մենք տերև չենք։ Իրավունք TV-ի դաղավարում հյուրընկալել ենք ազգային կազմակերպության նախագահ, պատմաբան, աշխարհաքաղաքական վերլուծաբան Բագրատ Մովսեսյանին, շնորհակալություն պարոն Մովսեսյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Մովսեսյան, երեկ Նիկոլ Փաշինյանը մի քանի ժամանոց աստուրիս տվեց, ուզում եմ կետ առ կետ անդրադառնանք նրա մի քանի դիտարկումներին։ Նախ եւ առաջ, որպես պատմաբան, ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը։ Նիկոլ Փաշինյանն ասում է 29,800 քառակուսի կիլոմետրը կլորացված թիվ է, խորթային հարագիտարաններով նայեցին, վերջում պարզվեց, որ 29,743 քառակուսի կիլոմետր է, ի վերջո որքան է մեր երկրի տարածքը քառակուսի կիլոմետրերով։ Ողջունեմ շնորհակալություն հրավերի համար, կուզեմ այսօրվա հարցազրույցը սկսեի կարևոր մի հիշատակով, այսօր մեր մեծ հայ քաղաքացի մեջ մեծ ներդրում հարված գործիչ Եղիշե Չարենցի ծնունդն է այսօր, եւ պատական չէ, որ հիշեցին Չարենցին, 3 ասուլիս էր մարտի 12-ին, եւ այսօր Չարենցի ծննդյան օրը, եւ կարելի է մի բան արձանագրել այս տանը, որ դարել է գեոպոլիտիկ խոշոր բախումների դաշտ, եւ երեկվա բոլոր հայտարարությունները իրենց ենթատեքստով կրում էին գեոպոլիտիկ բնույթ։ Ինչը վերաբերում է կոնկրետ Հայաստանի Հանրապետության տարածքի հիշատակմանը, իհարկե Սովետական Հայաստանի գրքերում մենք կարող ենք տեսնել վերջնական, իսկ Սովետական Հայաստանի հանրագիտարանում այդ թիվը, որը հիշատակեց երեկ Նիկոլ Փաշինյանը, բայց կար խոշոր բայցեր։ Առաջին բայցը հենց վերաբերում է նրան, որ Խորհրդային Հայաստանի սահմանները իրենք միջազգայինորեն ճանաչված սահմաններ չեն, ինչքան է փորձում է Նիկոլ Փաշինյանը հանդես բերել Ալմատայի այդ որոշումը եւ ընդհանրապես որը այլ ինչ որ փաստաթղթեր, որովհետեւ չի եղել հստակ սահմանզատում Հայաստանի Սովետական Հանրապետության, Վրաստանի Սովետական Հանրապետության եւ Ադրբեջանի Սովետական Հանրապետությունների միջեւ, չկա հասկացություն։ Եվ որ որոշ հայնասերներ նույնիսկ հրապարակում են Բուդրոբրիսյանյան քարտեզներ, դրանք եւս որևէ իրավական փաստաթուղթ չեն, որտեղ Հայաստանի Հանրապետություն 1918 թվականին, երբ որ ինքը ստեղծվել է, այն ժամանակից մենք ունենք սահմանային խոշոր վեճեր եւ Թուրքիայի հետ, եւ Ադրբեջանի հետ, եւ Վրաստանի հետ, նույնիսկ եղել է հայ-վրացական պատերազմ, ընդամենը որ տևել է մոտ 40 օր, եւ որևէ սահմանազատում այդպես էլ տեղի չունեցել։ Այո, Հայաստանի Հանրապետությունը միջազգայինորեն ճանաչված հանրապետություն է, նույնիսկ այն ժամանակ եւ մտել էր ազգային լիգա, ի հեճուկս Ադրբեջանի, որապես էլ չմտավ ազգային լիգա, եւ այս ծրագրությամբ մենք փորձում ենք, հաճիշտ մենք չէ, այլ Նիկոլ Փաշինյան փորձում է հիմնվել ինչ-որ հանրագիտարաններով կամ աներով, մոռանալով նախ եւ առաջ
այն 5 քարտեզներ, առաջին քարտեզները սովետական հյուսիսյան, որոնք հենց հանդես են գալի հենց սովետացման առաջի տարիներին։ Նախ եւ առաջ դա 1926 թվականի հայտնի քարտեզն է, որտեղ արևելյան սահմանը, հայ-ադրբեջանական սահմանը ավելի ինպաստ մեզ է եւ բոլոր այն վիճելի չակերտյա տարածքները, որոնք այսօրվա դրությամբ փաստացի օկուպացված են Ադրբեջանի կողմից եւ նույնիսկ ավել, իրանք Հայաստանի Հանրապետության, Սովետական Հանրապետության մասերն են։ Ավելին ասեմ, նույնիսկ Բերձոր Լաչինը ինքը փաստացի եղել է սահմանային քաղաք հենց Հայաստանի Սովետական Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի միջեւ, ոչ թե այսօրվա քարտեզներով, սովետական վախտերով ինքը Միջանսկի նման բան էր, որտեղ սովետական իշխանությունները 20-ական թվականներին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի եւ Սովետական Հայաստանի միջեւ ուզում էին ստեղծել, փորձ արարարեցին ստեղծել քրդական ինքնավարություն եւ այդ պատճառով Քելբաջարի ժամանակ միջազգային տերմիններով Քելբաջարի Լաչինի այս շրջանները իրանք փաստացի ձևավորեցին ի հաշիվ Սովետական Հայաստանի եւ ԼՂ-ին տարածքի եւ առաջացավ այսպիսի ավելի մեծ միջազգ եւ 1992 թվականին մենք մեր տղաների, մեր հայրերի, մեր օրիգինալների միջոցով կարողացանք մի կերպ ազատագրել եւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը հայաց արդեն Արցախի Հանրապետությունը կապել Մայր Հայաստանի հետ։ Բացի այդ կա եւս մի հետաքրքիր փաստաթուղթ, հայտնի լրագրող Գալուստ Նանյանը այդ փաստաթուղթը բազմիցս հրապարակել էր Վլադիմիր Մովսիսյանը, երբ որ Ղարաբաղյան շարժումը սկսվավ, ինքը եղել էր Կոմպուսի քարտուղար, աճի քարտուղար Կարեն Դեմիրճյանի, Կարեն Դեմիրճյանից հետո, երբ որ շարժումը փաստացի հասել էր իր գագաթնակետին, սովետական իշխանությունները զիջեցին, բայց այդտեղ ոչ թե զիջում էր, այլ փորձում էին ցիրաշահել հայկական կողմին եւ կորեկտավորեցին Սովետական Հայաստանի եւ Սովետական Ադրբեջանի սահմանները, մանավանդ վերաբերում են Սոտքի ոսկու հանքերին։ Կային որոշ հարուտավարեր, որոշ տարածքներ, որոնք Ադրբեջանի իշխանությունները վարձակալում էին Հայաստանի, Սովետական Հայաստանից եւ հակառակը որոշ տարածքներ Սովետական Հայաստանի իշխանությունները վարձակալում էին Ադրբեջանի Հանրապետության տարածքից, սովետական շեշտում եմ այս ժամանակաշրջան, եւ 89 թվականին արևելյան սահմանների հստակեցում տեղի ունեցավ, փաստացի եղավ դելիմիտացիա, որը փաստաթղթերը գտնվում են Մոսկվայում։ Հիմա այստեղ հարց առաջանում, ինչի միջ օրս թե Բաքվում եւ թե Փաշինյանի այս իշխանությունները չեն պատասխանում Վլադիմիր Պուտինի առաջարկներին դելիմիտացիա իրականացնել հենց այդ քարտեզներով։ Առավելևս այն դեպքում, երբ որ Հայաստանում դեռ 2019-ին փակվեց քարտեզագրության ինստիտուտը։ Հենց դա է պատճառը, որ այդ քարտեզները հստակ ցույց են տալի հայկական, Հայաստանի պետության, սովետական եւ ներկայիս հանրապետության արևելյան, այսինքն այդ վիճելի տարածքները, եւ ցույց են տալի, որ եւ Շուրնուխը, եւ մյուսը բոլոր այդ Սևլիջի տարածքը, Տաուշի մարզի բոլոր տարածքները դե յուրը պատկանում են Հայաստանի, Սովետական Հայաստանի եւ բնականաբար նաեւ Հայաստանի ներկայիս Հանրապետությանը։ Նույնիսկ Արցախը, որ այսօր ադրությամբ անկլավ է, ինքը 26-ի եւ դրանից հետո բոլոր քարտեզներով ինքը անկլավ չէր, ինքը միացած էր եղել կապով ոչ միայն ճանապարհային, այլ ինքներ այդտեղ բոլոր մի քանի հեկտար տարածքներ, որոնք պատկանում են Հայաստանի Հանրապետությանը։ Բացի այդ, Տիգրանաշեն քյարքին ինքը նոր միայն 70-ական թվականներին է հայտնվում Ադրբեջանի կազմում, դա էլ Խրուշչովյան ժամանակներում եւ իր նվեր էին տալի տարածքներ, ոնց որ Կրիմը նվիրեցին Ուկրաինային, նույնը տեղ ունեցավ փաստացի Հայաստանում այն ժամանակաշրջան, այսինքն ժամանակաշրջան։ Եվ դրա համար, երբ որ Նիկոլ Փաշինյանը փորձում մանիպուլյացնել այդ հարցը եւ փորձում է ցույց տալ, որ նաեւ իսկ դա Հայաստան Հանրապետության տարածք չէ, ինքը պետք է նախ եւ առաջ հայտարարի մի բան։ Իր իշխանությունը Հայաստանի որ հանրապետության եւ հաջորդն է։ Եթե ինքը Հայաստանի առաջին հանրապետության իր հաջորդն է, ինքը պետք է ավելի լայն սահմաններ ընդունի, այդ դեպքում ինքը պետք է ուզի-չուզի նաև պահանջատեր լինի Ղարսի մազի, Ղարսի մազին, Սուրմալուին, որոնք առաջին հանրապետության հաստատի տարածք ճանաչվել է միջազգայինորեն։ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ ՀՀ տարածքից դուրս
որևէ պահանջ, նկարտումներ չունեք։ Դրա համար հարց, ո՞ր Հայաստան Հանրապետություն։ Եթե ինքը սովետական Հայաստանի տարածքներից է խոսում, ապա եւս պետք է ստեղ իրոք լուրջ պատմաբանների եւ քարտեզագետների խումբ նախ եւ առաջ Հայաստանով են զբաղվի եւ հստակեցնի, որոնք են սովետական Հայաստանի սահմանները վերջնական միջազգային իրավունքով հաստատված, որտեւ ստեղ հաստատի բոլոր որոշումները եղել են ներկուսակցական, այսինքն համասովետական, համախորթային կոմկուսի կողմից հաստատված, ոնց որ Արցախը նվերտրվեց Կաբյուրոյի որոշմամբ Արցախին, ամսի հուլիսի 4-ին ինքը տրվել էր Հայաստանի Հայաստանին, ամսի 5-ին Լենինի հրանգով Ստալին ստիպած իրավ նոր ժողով կազմակերպել Կաբյուրոյի եւ տրվեց Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանին, այսինքն դա Կաբյուրոյի եւ հաստատեն կուսակցության որոշումն էր, ոչ թե միջ պետական ինչ-որ պայմանագրի հիման վրա եւ Լեռնային Ղարաբաղ հայտնվել Ադրբեջանի կազմում եւ բոլոր այդ սահմանները եւս կուսակցության որոշմամբ են։ Այսինքն հաստատի ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանը հիմնվում է ոչ թե միջազգային նորմերի վրա, ոչ թե միջպետական համապաստաթղթերի նորմերի վրա, այլ կուսակցության որոշմամբ։ Ինքը այդ հետ է հարցը տակում, ինքը կուսակցության իրավահաջորդ է, թե պետության իրավահաջորդ։ Հիմա այդ հարցերի պատասխանը Նիկոլ Փաշինյանը ուզում է ստանալ ՀԱՊԿ-ից։ Ասում է, թող ՀԱՊԿ-ը ասի, որն է մեր ինքնիշխան տարածքը, եթե այդ հարցին չպատասխանեց, կարող է նույնիսկ դուրս գանք ՀԱՊԿ-ից։ ՀԱՊԿ-ը իրավահաջորդ չի այդ հարցին պատասխանել, որտեղ դա նախ եւ առաջ հենց պետք է պետությունը հայտարարի, այսինքն ստեղ ինքըս գնում է մանիպուլյացիայի, ինքը գնում է դեմագոգիայի դաշտ, որովհետեւ ՀԱՊԿ-ը ընդունում է այն սահմանները, որոնք ընդունում է տվյալ անդամ պետությունը։ Այսինքն, եթե ագրեսիա է որևէ պետության նկատմամբ, իր տարածքային ամբողջականության նկատմամբ, պետությունը դիմում է ՀԱՊԿ-ին իր անվտանգությունը ապահովելու համար, կա երկրորդ կետ, որը միշտ դիմում է Նիկոլ Փաշինյանին, դա կոնսուլտացիաների մասին է, եւ չորրորդ կետ արդեն ռազմական օգնություն, ոնց որ մենք տեսանք Ղազախստանում մի քանի տարի առաջ, երբ որ հեղաշրջման փորձ է եղել եւ Ղազախստանը դիմել են ժամանակ Փաշինյանը եղել է նախագահ եւ ընդունել է այդ նամակը պաշտոնական։ Այստեղ այս պարագայում ՀԱՊԿ-ը չի պիտի որոշի սահմանները, որտեվ ՀԱՊԿ-ը նախ եւ առաջ ռազմաքաղաքական, նախ եւ առաջ ռազմական դաշինք է, ոչ թե ինքը իրավասու ինչ-որ սահմանների հարց լուծելը։ Եվ այստեղ գիտեք հենց այդ է, որ ինչի պատասխան չկա ՀԱՊԿ-ից այդ հարցանուրների, որտեվ ՀԱՊԿ-ը իրավասու չի պատասխանել, նախ եւ առաջ սկսենք դրանից։ Նախ պետք է իրոք ինչ-որ մի փաստաթուղթ սահմանների վերշնական և ռուսական կողմը, եթե ինքը ՀԱՊԿ-ը կապում է ռուսական կողմի հետ, ապա ռուսական կողմը դեռ 2020 թվականից հետո հանդես է բերել մի փաթեթ առաջարկությունների Ադրբեջանի հարտեսման, որտեղ կար հստակ գրված ռուսական քարտեզներով Մոսկվայով պահվող, այլ ռուսական չէ, սովետական բանակի շտաբի, գլխավոր շտաբի այդ սահմանազատումներով մեկ իրականացվեր Ադրբեջանի եւ Հայաստանի միջև դելիմիտացիա, այսինքն պետք է հրավորվեր իրոք սահմանագիծը որն է, իսկ Լեռնային Ղարաբաղի հարցը պետք է համբեր բանակցային եւ պահպանվեր այն ժամանակա ստատուս քվոն, այսինքն 2020 թվականի այդ դրությամբ 3.3000 քառակուսի կիլոմետր տարածքը պետք է հարցը որոշեր առանձին փաստաթղթով։ Բայց մենք գիտենք ցավոք սրտի, եւ որ ցակեց ուկրաինական ճգնաժամը, եւ որ սկսվեց Ուկրաինայի պատերազմը, այս գործող իշխանությունները վազեցին Եվրոպա եւ Պրահայում բանակցությունների ժամանակ որոշեցին, որ իրենք ինքն ընդունում Ալմատայի այդ փաստաթղթերը, որոնք դե յուրը չեն ընդունվել Գերագույն խորհրդի կողմից, այսինքն այստեղ եւս խախտում են հենց նաև ինքնիշխանության Հայաստանի համար։ Նիկոլ Փաշինյանն ասում է, Եվրոմիությունը ճանաչեց մեր ինքնիշխան տարածքը, դրա համար էլ եվրադիտորդները ընդունել են մեզ համար։ Հակադարձում է նրանով, ՀԱՊԿ-ը չճանաչեց, Եվրոմիությունը ճանաչեց։ Եվրոմիությունը չի կարող ճանաչի, որտեղ չկա որևէ օֆիցիալ փաստաթուղթ Ադրբեջանի հետ։ Գիտեք, Եվրոմիությունը այս ուղղությամբ ինքը ավելի շատ դարձել է քաղաքականի միավորում, եւ իրենց մոտ կարելի ասել, որ ոնց որ խորհրդային միությունում կար կոնկուրս, իրենց մոտ ստեղծվել է բյուրոկրատական մի ապարատ, որը ծառայում է այդ ամբողջ միութենական գաղափարախոսությանը, անտեսելով նաեւ հենց սեփական անդամ երկրների ազգային շահեր, այսօրվա թիմ 1 վկայություն, այն բոլոր անկարգությունները, այն բոլոր ժողովրդի ընդվզումները, որոնք տեղի ունեն Ֆրանսիայում, Իսպանիայում, Լեհաստանում, մասսայական այսօրադրությամբ Մակրոնի ռեյտինգը նույնիսկ Ֆրանսիայում այդքան ցածր է, եւ հազիվ Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը լինի, բայց հարցի չի մեջը։ Եվրոպությունը չի կարող, ինքը կարա հանի միայն քաղաքական հայտարարություն, որ ինքը անում է, եւ ճանաչել ՀՀ տարածքը, ինքը որևէ փաստ ինքը չի կարա ճանաչի, որտեղ չկա
de iure hastatvat samanazatum, չի եղել, երբևիցե է. Հայաստանը չունի սահմանազատում ոչ Թուրքիայի հետ, ոչ Վրաստանի հետ, ոչ Ադրբեջանի հետ, նույնիսկ Իրանի հետ. 2019 թվականին դեռ Հայաստանի Հանրապետության վարչապետի տեղակալ Տիգրան Ավինյանը հայտարարել, որ իրենք պատրաստում են սահմանազատում անել բոլոր հարևանների հետ, ի դեպ չնշելով Իրանը. Եվ դրանից հետո հետևեց 2020 թվականի այդ իրավիճակը, պատերազմները, այսինքն այս իշխանությունները պլանավորած էին այս սահմանազատումներ անել ոչ նպաստ հայ ժողովրդի, դեռ 2019 թվականին դուք կարող եք մամուլով արխիվներով էլ նայեք, որ տես հայտարարություն արվել են։ Եվ դրա համար այստեղ զուտ քաղաքական հայտարարությունը Եվրոմիության կողմից։ Ես ձեզ նույնիսկ ասեմ, որ ինչի ադրբեջանական կողմ այսօր ադրության պահանջում ընդամենը 8-ից 4 գյուղ, և այս ադրությամբ չի խոսում Տիգրանշեն քյարքի մասին, որտեվ դե յուրը ասում է, որ իրանք ուզում են այդ սահմանազատումը անել Ադրբեջանին, ուզում են, որ ճանաչի Ադրբեջանը որշակի ստատուս քվոներ, չի բացառվում, որ Եվրոմիության պատրանաժով վերջիվերջո Բաքուն և Երևանը ստորագրել են որևէ հաստատուղթ և հստակեցին են սահմանը, և ես չեմ բացառում, որ այո, Աշնանը կդիմի Հայաստանը Եվրոմիության և այդ հակառուսական այդ մարտավարության ֆոնի ներքո Հայաստանի նույնիսկ իրոք թեկնածու հայտարարեն, և ինչի չէ, չեմ բացառում, որ շատ շուտափույթ ձևով կմիասնեն Եվրոմիությանը, և ամենակարևոր պայմանը արդեն իսկ Նիկոլ Փաշինյանը ապահովում է. Եվրոմիության անդամ երկիր չի պիտի ունենա որևէ տարածքային վիճելի հարցեր. Եթե ինքը Տիգրանաշենը հաստատի ստանում է Ադրբեջանից, Ադրբեջանը մերժում է Տիգրանաշենը, ինքը հաստատի Հայաստանի Հանրապետության տարածքից հանձնում է Արցախշենը, այսինքն ստացվում է բարտեր 4 գյուղ Արտաշենի դիմաց։ Այդ դեպքում հստակեց Ադրբեջանը երբևէ չի ասել, որ պատրաստ է ինչ որ բանի դիմաց, ինչ որ բան տալ։ Մենք խոսում ենք, թե ինչ ենք պատրաստ մենք հանձնել։ Այո, այստեղ հարցն է, որ Եվրոմիությունը փորձում է իր սահմանազատումներ անի 4 այդ գյուղերի մասին խոսքը ադրբեջանական ադմինիստրացիայի կողմից էլ, բայց Եվրոմիությունը դրա համար ինքը փորձում է իր ալիքներով Բաքվին համոզել, որ արի սենց անենք սահմանազատումը, որտեղ իրանց ձեր չի տալու, որ եթե մի օր Հայաստանը մտնի Եվրոմիության կազմը, ստացվում է, որ Եվրոմիության անդամ երկրների մեջտեղը հենց քյարքի կլինի, որը փաստացի կխոչընդոտի նախ արդեն վիզային ռեժիմը մի քիչ խախտում, եթե Ադրբեջանը չի մտնի Եվրոմիության, այսինքն Եվրոմիությունը գլխացավանքից ուզում է ձեր մնա, և դրա համար ինքը փորձում է Նիկոլ Փաշինյանի միջոցով լուծել հայ-ադրբեջանական սահմանի հարցը, որ Արցախշենը բնականաբար նվեր է տալու, Տիգրանաշենը փորձելու են պահել մեզի։ Գիտեք ինչն է հարցը, ի տարբերություն Հայաստանի ներկայիս իշխանությունների, Իլհամ Ալիևը իր իշխանությունով, իր ամբողջ թիմով ինքը շատ զգուշավոր և ինքը նայում է Ռուսաստանի վրա։ Բնականաբար այս զարգացումները ձեռնտու չեն Ռուսաստանից, որտեղ նայեք, ովոր երկրներ են ավելի շատ շարգրված պայմանագրով, նախ և առաջ Ֆրանսիան։ Ֆրանսիան, բայց ես շեշտում եմ, ոչ թե Ֆրանսիան, այլ Ֆրանսիայի ներկայիս իշխանությունները Մակրոնը։ Մակրոնը, որը փաստացի տանուլ տվեց ֆրանսիական գաղութային իշխանությունը Աֆրիկայում և շատ լուրջ զարգացումներ վերջին մի քանի տարվա ընթացքում տեղի ունեցան Ֆրանսիայում, որի մասին հայկական մամուլը ցավոք շատ չի լուսաբանել, որտեվ նախ և առաջ այնտեղ հեղափոխություններ, հեղաշրջումներ, որոնք եղավ և կենտրոնական Աֆրիկայի Հանրապետությունում, Մալիում, Նիգերում, Ալժիրում այդ բոլոր այդ հատվածներում, իրանք փաստացին ոչ միայն թոթափեցին անուղակի ֆրանսիական իշխանությունը, փաստացի մեծ հարված հասցրեց Ֆրանսիայի հետ ընտեսությանը, որտեղ փաստացի 60-ական թվականներից այնտեղ կար հատուկ ֆրանկ, այսինքն եթե նայեք սենց, Ֆրանսիա մտավ Եվրոյի գոտի, Ֆրանսիայում Եվրոյը, բոլորը գիտեք մասին, բայց ֆրանսիական ֆրանկը շարունակում էր գործել հյուսիսային այդ նախկին գաղութներում, և կենտրոնը, այդ բանկը կենտրոնական գտնվում էր Փարիզի, այսինքն ամբողջ այդ տասնյակ երկրների բյուջեն, էկոնոմիկան, ամբողջ այդ դրամային փողը գտնվում էր
կենտրոնը Ֆրանսիայում, եւ Ֆրանսիան տտեսապես վերահսկում էր այդ երկրներին։ Ռուսաստանի այդ նույն այդ Պրիգոժինի, նույն այդ Վագներական խմբերի շնորհիվ այդ հեղափոխությունները, հեղաշրջումները, այդ քաղաքացիական պատերազմը բերեց նրան, որ նույնիսկ տտեսապես Ֆրանսիա Մակրոնի իշխանությունը շատ տանուլ տվեց։ Եվ այսօրվա դրությամբ Ֆրանսիան լուծում է իր վրեժը, վրուժխնդրությունը Ռուսաստանից։ Դրա համար այդ գիպերակտիվությունը Մակրոնից, որտեղ նախ եւ առաջ Ֆրանսիա Մակրոնի իշխանությունը փորձում է նույն իրավիճակը ստեղծի Ռուսաստանի համար, ինչ որ Մոսկվան ստեղծեց Աֆրիկայում։ Եվ դրա համար այդ նույն հիշեք վերջերս այդ 2-3 օր առաջ սկանդալը, եւ որ Մակրոնը հայտարարեց, որ Ուկրաինա զենքեր են տրամադրելու կամ ինչ-որ զորամիավորներ են ուղարկելու, եւ ՆԱՏՕ-ի ղեկավարությունը ասաց, որ առանց բոլորի համաձայնության Ֆրանսիան տենց հայտարարություն անել իրավունք չունի։ Այսինքն այդ գիպերակտիվությունը Մակրոնի հենց դրանով է պայմանված։ Եվ բնականաբար, եւ որ Նիկոլ Փաշինյանը հղում է անում Եվրոմիության որևէ չինովնիկի, որևէ մի պաշտոնյայի այդ հայտարարությունը մենք ճանաչում ենք, ի՞նչն է ճանաչում։ Սովետական Հայաստանի Հանրագիտարանիում գրաված թվերը, իսկ դրանք որևէ միջազգային հիմք կա՞ դրանք ճանաչելու։ Եթե Վուդրո Վիլսոնի նույնիսկ քարտեզներն են ոչ պաշտոնական, ուրեմն Վուդրո Վիլսոնի դատական վճիրը տեղի ունեցել նոյեմբերի 22-ին 2020 թվականին, եւ որ արդեն այնտեղ կայացել են նոր նախագահական ընտրություններ, եւ երկրորդը, որևէ միջազգային փաստաթղթում ամրագրված չի, դա զուտ քարտեզ է եղել, որը Վուդրո Վիլսոնի կոմի ստորագրվել է, բայց ինքը արդեն հանձնում էր իր իշխանությունը, դրա համար միջ օրս չի իրականացավ, եւ ամենակարևորը, Սևրի որոշումը չեղյալ է հայտարարվել, Սևրի բոլոր պայմանագրին դիտելը, մյուս Լոզանի պայմանագրով, այսինքն Սևր գոյություն չունի։ Ինչի վրա ինքը, եթե ինքը ուզում է Սևրը մեջ բերի, Սևր չկա։ Ուրիշ պայմանագիր մենք չունենք, որևէ մի պայմանագիր Վրաստանի հետ, Ադրբեջանի հետ այս պատրաստում են բանանել։ Դրա համար ի՞նչ քարտեզներով ինքը ուզում։ Պամոսյան, այս հատվածին եմ ուզում անդրադառնանք, հա, Տավուշի սահմանագծի կարևոր մի հատված ըստեյության պատրաստվում է հանձնել, որով անցնում է Երևան, Իջևան, Նոյեմբերյան, Թբիլիսի միջպետական ճանապարհը։ Ինչ հետևանք է այս ամենը ունենալու մեզ վրա։ Դեք Բորչալու գավառը, ես հենց միտումնավոր անում եմ, սա ամբողջ եղել է ռուսական կայսրության Բորչալու գավառ, որը պատկանել է Ելիզավետպոլի նահանգին։ Այդ Բորչալու գավառը շատ վիճելի տարածք է Հայաստանի, Ադրբեջանի եւ Վրաստանի համար, շատ վիճելի, որ միջօրս լուծված չի։ Եվ դեռ 1919-20 թվականին այնտեղ էլ են բախումներ եղել է վրաց-ադրբեջանական նույնիսկ հակամարտություն, նույնիսկ Դավիթ Ջվանյանի այդ հայտնի վանքը, որ եւս սամանին է, որ ադրբեջանցիները յանցով են առել փաստացի տարածքը, եւս այդ Բորչալու գավառի մասն է կազմում, եւ ճանապարհի այս հարցը, որը առաջացել է այս պաշտոնի Երևանի ստարտը դրված հարցին, լուսմանը միանշանակ Հայաստանը շրջապակման մեջ վերելու մի քաղաքականության այդ արգասիքն է, մեթեվ ինքը փաստացի Ադրբեջանի ծովադրությամբ փագել է եւ վերահսկում է այն Հայաստան-Իրան այդ նորմալ բարվոք ճանապարհը, եւ դիպում է Հայաստանին նոր ինչ-որ ճանապարհ կառուցել, այդ Լիցկիր այդ ճանապարհ, որ կա Սիսիանի բացված նոր ճանապարհը, հիմա երեք Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ նոր ճանապարհ են բացելու դեպի Վրաստան։ Իհարկե դա նախ եւ առաջ փաստացի շատ խորցելի է դարձնում հայ-վրացական, նույնիսկ եթե նոր ճանապարհը բացվի, այդ ճանապարհ հատվածը, որ ցանկացած ժամանակ այսպիսի թույլ իշխանությունների դեպքում Ադրբեջանի որևէ մի ստորաբաժնում կարող անտեղ հայտնվի ու փակի ճանապարհը։ Ինչի է դա պետք։ Դա արդեն այլ տնտեսական մի համակարգի մեջ է մտնում, որտեղ բազմիցս պլանավորված է ստեղծել Իրան, Հայաստան, Վրաստան, Ռուսաստան այսպիսի մի ճանապարհային հանգույց, եւ կային միջազգային այլ ուժեր, որոնք շագրված են այդ կազմ այդ ճանապարհի այդ կառուցմամբ, այդ համակարգի ստեղծմամբ։ Ադրբեջանի բնականաբար տնտեսապես դա ձեռնտու չի, եւ հետևելով արևմտյան Եվրոպայի մի քանի երկրների շահերից, ինքը փորձում է բլոկավորել այդպիսի մի ուղու ստեղծումը, եւ դրա համար ինքը բնականաբար ավելի շատ ճնշում է գործադրում Նիկոլ Փաշինյանի վրա, որպեսզի
նախ եւ առաջ ճանապարհը մի քիչ հեռացվի, երկրորդ այդ գյուղից այդ գյուղերը հայտնվեն Ադրբեջանի տարածքում, դուք ասեք, բա Քյարքին, Քյարքիի դեպքում ես նորից շեշտեցի, ստեղ հարցը, որ Եվրոմիությունն է փորձում մի կերպ Քյարքին պահի, որտեղ իրան պետք է դեպի հարավային Հայաստան, այսինքն Սյունիք եւ Վայոցձորը որևէ ճանապարհ ունենալը, ինքը հասկանում է, որ Սելիմի Լեռնանսկով դեպի հարավային Հայաստան, այնտեղ տարածքները խոցելի կդառնան, իսկ այստեղ ևս քաղաքական փաստացի շարունի Եվրոպան, ցույց տա, որ ինքը պահպանում ու պաշտպանում է իբր Հայաստան Հանրապետության տարածքը, Սյունիքը իբր պահում է, որ լինի հայկական, այլ ոչ թե քխրուսը, որ ուզում է Սյունիքը տա, դա քաղաքական ագիտացիայի թեմաներն են, եւ բնականաբար այս մի քանի գյուղեր, որոնք հայտնվում են, վերադառնում են Չակերտցյան Ադրբեջանի կազմը, իրանք այո դառնալու են այդ դանդաղ աշխատող մի ռումբ, որ իրանք անչուր ժամանակ կարող է տաշտավուշը ներսից պայթեցնել։ Բնականաբար այնտեղ կբերեն հատուկ զորքեր, այնտեղ բնականաբար դե մաքսակետ իրենք կդնեն, որ ճանապարհը սպասելու, որ մի հայ կամ եվրոպացի ճանապարհով կգնա, կգա, իրանք էլ բնականաբար կլցնեն իրանք ադրբեջանական բյուջե, ոնց որ Գորիս Կապանին ճանապարհի վրա։ Ինչո՞ս ձեռնատու է։ Մի օր դեռ ինչ-որ իշխոր կոնֆլիկտ կլինի, իրանքը փակեն նաև նորակառույց Երևան, այդ Իջևան, այդ հատվածի դեպի Վրաստանը ճանապարհը վերջ։ Իրանք դրանով Հայաստանը բլոկադայի մեջ են, այսինքն Պանոսյան, ասում եք քաղաքական ագիտացիա, բայց Նիկոլ Փաշինյանը, այսպես ասած, Եվրամիության գրկում հայտնվելը շատ բնականոն է համարում, որտեղ ասում է, մենք էլ նույնիսկ քննարկում ենք իշխանության ներսում, թե որտեղ սխալվեցինք, էլի Ռուսաստանի հետ հարաբերությունների հարցում, թե մարդկային, թե քաղաքական առումով, եւ փաստացի մինչեւ հիմա չի գտել Նիկոլ Փաշինյանը։ Գիտեք ինչն է հարցը, Նիկոլ Փաշինյանը իր կարիերան քաղաքական դաշտում, երբ որ սկսել է, ինքը միշտ գնացել է այն ուղություններով, որտեղ կա իր անձնական եւ ֆինանսական շահը։ Եթե բազմաթիվ դատավարություններ սկսած նույնիսկ Վազգեն Սարգսյանի հետ եւ հետագայում, այսօր դրա մեծագույն գումարներ են գալի Եվրոմիությունից, Հայաստան, Ամերիկայից, դեմոկրատիայի զարգացման համար, դեմոկրատական ինստիտուտների զարգացման համար, կամ բան։ Եվրոպան լծվել է եւ Մեծ Բրիտանիան, Ամերիկայի միության նահանգները լծվել են Հայաստանը Ռուսաստանի դեմ հանելով, այս հետա, որ չի հաջողվում ազգաբնակչության շրջանակներում այդքան, այո, ռեյտինգը ռուսական իջելը բավական շատ, կարելի ասել, եթե համատում ենք 10 տարվա մեջ, գետե կեսով համակրանք Ռուսաստանի համար իջելը, դա հատուկ կվարվող քաղաքականության պատճառով է, դուք մի մոռացեք։ Այսօրվա դրությամբ իշխանության մոտ մի ուժ է, որը ինքը հակառուսական ամբողջությամբ եւ Հայաստանը շնորհակում մնալ եւ հապկյանտանի երկիր եւ ՅԱՏՄ, դա գտածու է, դա գանձ է Եվրոմիության համար, որպեսզի ներսից ինքը փաստացի քանդի ռուսական այդ համտանգության եւ տնտեսական համակարգ, գանձ է այս իշխանությունները, եւ դրա համար բնականաբար միլիոններ են ուղարկում Հայաստան, դա ոչ թե ինչ-որ գաղտնի ինֆորմացիա, դու կարող ես կամ մնել ուղարկել այսքան ժողովրդավարությանը, այսքան ուղարկել, իսկ փախստականների համար այդ միլիոններ, միլիարդներ ուղարկում են, քեսի շատը բնականաբար նստվածքով նստում են որոշ չինովնիկների կամ որոշ պաշտոնյան, այսինքն մտածում եք այդ 50,000, 50+10,000-ը, այդքան ընդամենը որ բյուջե գալիս է, իհարկե ավելի շատ է գալի արցախցիների գոնե հարցով, եւ նայեք 18 թվական 2018-19 առաջին քալը որ արվեց Նիկոլ Փաշինյանի կողմից, դա Յուրի Խաչատուրովի ձերբակալությունն էր, հապկի գործող գլխավոր քարտուղար, այսինքն այդ ժամանակ արդեն պարզ էր, որ այս իշխանությունը գնում է հապկի այդ իմիջի ոչնչացման, իհարկե միտում հենց դա էր, դա նորություն չի, դա եթե ինչ որ Բագրատ Մովսեսյանը հայտարարում, որտեղ արդեն հստակ երևում էր, եւ բնականաբար որտեղ ենք մենք սխալվել, այստեղ հարցերին, որ բնականաբար պետք է ոչ թե մենք լսենք Նիկոլ Փաշինյանի այս կամ այն ինչ-որ գլուխգործոց, այլ պետք է տեսնենք իրանց կատարած աշխատանքը, այսինքն եթե որ ինքը վերցնում է ձերբակալում է հապկի գլխավոր քարտուղարին գործող, եթե ինքը վերցնում է դիմում է ոչ այն կետով եւ փաստացի եւ որ կոնսուլտացիա գալիս են, ինքը իբր զարմացած, բայց չի եկել կոնսուլտացիա, բայց դու չեք դիմել ռազմական օպերացիա, բայց այդ հարցին էլ անդրադարձավ, ասում է, հետո մենք նայեցինք, պարզվեց ճիշտ կետով ենք դիմել, ոչ պետք է քաղաքական հայտարարությունները,
Գիտեք, հարցը ինչի մեջ է։ Ֆակուսիտի կա մասը, որ հավատում է ամբողջ բանի, որտեղ կա հստակ չորրորդ կետ։ Ինքը դիմել է երկուսով։ Կետ երկուսով, որը կոնսուլտացիա է։ Ինքը ասում է, ես դիմել եմ ճիշտ կետով։ Գիտեք, ինչն է հարցը։ Փաստաթղթերի հետ քաղաքական հայտարարություններ անելը շատ հեշտ է, բայց կա իրավաբանական հարցություն։ Եթե ինքը դիմում է ոչ այն կետով, ինչքան ինքը ասի, ես ճիշտ կետով եմ դեր, բայց փաստը մնում է փաստ։ Շատ անգամ ասում են, պատմությունը դա նենգափոխվում է, ինչ բան անում, բայց եթե կան փաստեր, եթե ինքը դիմել է այդ կետով, ուրեմն այդ կետն է։ Այդ կետը չի տալիս հնարավորություն հապկին միջամտելու։ Երրորդը, հապկը չի տալի սահմանների հետ կապված որևէ հարցում։ Բազմաթիվ անգամ հապկի ներկայացուցիչները առաջարկ են արել, եկել են ստեղ իրավասնու գլխավոր քարտուղարը բանակցությունների խնդրանքների, մենք պատրաստ ենք այստեղ դիտորդներ ուղարկել։ Մինչ օրս որևէ դիտորդ չի եկել հապկից, ինչի պատճառով հրաժարվել է այս իշխանությունը։ Ինչի Եվրոմիության դիտորդները ընդունել են, իսկ ինչ են ընդունել հապկի դիտորդներին, որ առաջարկել բազմաթիվ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ կար կարմիր գծեր, դուք ասում եք Հայաստանը կարմիր գծ է ձեզ համար, կային պայմանագրեր, կայք օգնեք, չեն արել։ Քաղաքական հայտարարություններ։ Քաղաքական հայտարարությունը կարող անել ցանկացած մարդ։ Ոնց որ ժամանակ ինքը ասել է, որ Ղարաբաղ, Արցախը Հայաստանի վերջ, իսկ այսօր դրությամբ ինքը ասում է, որ Արցախը, Ղարաբաղը Ադրբեջանի մասն է։ Որն է իր կարմիր գիծը։ Եթե մի օր ինքը ասի, որ ապտիստները արդեն հասկանում են, որ Երևանում պիտի վերադառնան ադրբեջանցիները, իր կարմիր գիծը որտեղ է վերջացնում, սահմանները որն են, որոնք են իր։ Եթե ինքը վերցնում է հայոց պատմությունը, փոխում է Հայաստանի պատմության եւ մի քիչ հանրությունը կարողացել է այդ կառավարչական որոշման դեմ քվեարկի, իսկ այստեղ շատ կար նուրբ մի բան, ինքը փաստացի ոչ թե պատմական Հայաստանի պատմությունը ուզում ստեղծել, այլ հենց այդ 29.743 կիլոմետրի պատմություն ուզում ստեղծել։ Պարապածույց, գնացիք Հայաստանի պատմության թանգարան, դուք ընդեղ բացի այս ներկայիս Հայաստանի Հանրապետության տարածքի, դուք որևէ բան էլ չեք տեսնի ընդեղ։ Նույնիսկ Արցախի հետ կապված նյութեր չկան ընդեղ։ Համոզյան, ասում է, եւ այդ ամենը ընդունվում անցնում է, որովհետեւ լռում են։ Դուք ինքն քիչ պատմաբաններից մեկն եք, ով այդ նույն Հայաստանի եւ հայոց պատմության հետ կապված բարձրաձայնեցիք։ Այսօր տեսնում ենք կոնսերվատորիայի անձնակազմը ավելի մեծ աղմուկ բարձրացրեց համալսարանի օպտիմալացման հետ կապված, քան այսպես ասած հայոց պատմությունն ամբողջությամբ ջնջելու հետ կապված։ Գիտեք, հարցը ստեղ ես մի կոմից որպես նախկին լրագրող գոլեգա դես ասեմ, նաև մեր չորրորդ իշխանության լրագրողների իշխանության միավորությունն է, որովհետև օրինակ ես գիտեմ մի քանի լրագրողներ, որոնք բազմաթիվ անգամ օրինակ պատմաբաների եւ ակադեմիայի պատմության ինստիտուտի Աշոտ Մելքոնյանի հայտարարություններին եւ ամբիոնների հետ կապված այս դասագրքի հայոց պատմության եւ Հայաստանի պատմության մեմո ցավոք սրտի այդքան շատ է նաեւ լրատվական դաշտում նետվում հենց իրանց օրակարգերը, ես հասկանում լրագրողական դաշտում չկա մարդկային շատ ռեսուրսներ, որ բոլոր թեմաները հավասարապես հաշվեն։ Օրինակ, մի օր Աշոտիկի նկարն են ամբողջ օրը Facebook-ով քննարկում եւ լրատվամիջոցներում, հետո մի օր Անա Հակոբյանը էս մի շորը կամ էս մի շորը, այսինքն Փաշինյանները օրակարգ են թելադրում, թե ինչ պետք է լծվի օրվա լրատվամիջոցը։ Օրբենի կենտրոնը եւ իր այդ ամբողջ Արայիկ Հարությունյանի ղեկավարությամբ այդ ամբողջ աշխատակազմը, ոնց որ ժամանակին Արաս Աղաթելյանն էր ղեկավարում Սերժ Սարգսյան նախագահության ժամանակ, լրատվական դաշտը ստեղ ինքնա փորձում է լի թելադրել։ Դրա համար չի հասնում, հանրությանները մատուցում են, որ ամեն ինչ նորմալ է, զուտ բան իմա նայեք, այո, կոնսերվատորիայի ժողովուրդը, երբ որ ցույցեր էր անցած տարի սեպտեմբերի 19-ին, 20-21-ին, իրենք ոչ մեկ դուրս չեկան, ասենք Ղարաբաղի այդ ծանր այդ օրերի համար, որ արցախցիների կողք կնեն։ Հիմա ընդ որում նայեք, 10 օր առաջ, երբ որ թերթը հրապարակեց, որ կոնսերվատորիան միանալու է ուժ բուհերի ժամանակ, 10 օր առաջ, 3-4 օր նոր սկսվեց շարժում, ինչի այդքան ուշ տեղ հասավ, հարց առաջանում։ Եվ նայեք, օրակարգը թելադրում այս գործող իշխանությունները, հիմա դուք ասեք ինչ-ինչի ամբողջ հանրությունը։ Շատ հեշտ է, որտեղ մենք չունենք, այստեղ ես կհամաձայնեմ Սրբազան Օշ Շիրակի թեմի առաջնորդի հետ, մեր քաղաքական էլիտան փաստացի հիվանդ է, ոչ միայն հիվանդ է, ինքը հենց ինքն է սովադրությամբ ժողովրդին հասցրել այս վիճակի, որտեղ մենք ունենում ենք քաղաքական դաշտը,
մենք չենք հասկանում ինքը ում կողմից է, որ քաղաքական, Բևերի կողմից է, աշխարհակաղակական, այսինքն մեկ տեսնում ես, մի քանի կուսակցություն վազում են Մոսկվա, մեկը տեսնում ես նույն կուսակցությունը վազում են Փարիզ, մեկը տեսնում ես չկա ինչ-որ մի հստակ ծրագիր ազգային գաղափարների շուրջ։ Հիմա նայեք, երբ որ 22-ին փետրվարի պետք է ցույց լիներ Էշմիածինում, ցույցը այդ որովքեր դեմ էին Գարեգին II-ի վերապարին, չեղա, բայց 4 կուսակցություն վազեցին, 4 քաղաքական ուժ դրոշակներով, բաներով, Էշմիածինցիները շոկի մեջ էին, որտեղ ոչ մի բան չեղավ Էմի դաշտից, բայց 4 կուսակցություն դարձրին քաղաքական ինչ-որ շոուի, ինչ-որ մի բան։ Այ դրա համար չկա միավորող մի մարմին, որ ասի պատմաբաների միջև կամ բանի, որ ինչ է կանում։ Հիմա նայեք, կոնսերվատորիա ժողովուրդը այսօր ոտքի հելավ, մի տարի առաջ հելավ Բրյուսելի ֆիզկուլտի ժողովուրդը, նույն օրինագծի շրջանակներն են, զարմանալին այն է, որ այդ տեղեկատվությունը տեղ չի ասնում։ Ինչի եղավ, որ անցած տարի Բրյուսելը և ֆիզկուլտը տենց բունտեր արեցին, բան արեցին, նույն օրինքն է։ Ճիշտ է, ընկեր, որ 15 թվին, հա, մի գյուղի վրա հարցակում ուսուցիչները մտածում են, ասում են, մեր գյուղին չի հասնի, հիմա էլ այս մյուս համալսարանները մտածում են, որ դե մենք ձեն չանենք, մեզ հերթը չհասնի։ Նույն օրենքն է, հետաքրքիր է, որ ոչ թե տարբեր օրենքները մի օր ընդունեցին դրա, նույն այսօրվա ճակատագիրը ես համաստանական եմ։ Ասում են, քշելու ենք ձեզ ակադեմիական քաղաք, այսպես ոչ թե։ ԵՊՀ-ն փակվելու է, ձուլվելու է մյուս բույրը, ժողը բոլոր համաստանները փակում, բոլորը, ստեղծելու են 5 ուղություններ, ես պարզապես իրոք ուզում եմ, որ բոլոր բուհականները, դասախոսական, ուսանողական կազմը հասկանա, այն որ ձեզ բարձր դնում են, փափուկ բարձր գլխի տակ ասում են, ձեր բուհին ձեր չենք տալի, ոչ, բոլոր բուհերը, կա հստակ արդեն, ու դա նոր չի, նոր չեն ստեղծել, ինք արդեն ուժի մեջ եմ ատում, այն որ կարուսոր շինարական աշխատանքներ են գնում, արդեն գնում են, ուզեք, չուզեք, հիմա կոնսի ժողովրդին կհավաքեն, կասենք մեր ձեր հարցը կլուծենք, ընկելի, կասեն դե լավ, հարցը լուծվում է, հետո էլի փոփ-ի արդեն կասեն, դե գնացեք ձեր նորակառույց այդ կամպուսում, արվեստի ձեր ուղությունով, շենքը վերջ կփակեն ու վերջ կսեփականացնեն։ Սև շենքը Աբովյանի վրա, համասանի շենքը նախկի, հին, հետո ժողա եղել ընտեղ էլի նորից համասանի, արդեն քանի տարի է ինքը համարվում, արդեն պատրաստ են իրան աուկցիոնով վաճառել, օտարման գործընթացը շուտվանից է մեկնարկել, սպասում են, որ նույնիսկ հիշում եք համասանում, եվ որ սկանդալային պատմություններ եղան Արամ Սիմոնյանի հետ կապած, այդ խեշմարդու միջև ինֆարկտ, ինսուլտ հասցին, հետո նոր ղեկավարությունը, ինչքան ժամանակ, մի քանի ամիսներ համալսարան չուներ ռեկտոր, այսինքն ինքն գնում էր նույնիսկ դեպի կազմալուծում համալսարան, այսինքն դա նորություն չէր, եւ այսօրվա դրությամբ ակտուալ է դեռ կոնսերվատորիայի մասին խոսելը, բայց դա եղել է արդեն այս 5 տարվա մշակած, հատուկ մշակված ծրագիր, նորություն չի հանրության համար, այդ այդենց է վատը, որ օրակարգեր են փոխում, այսենց, նայք, կոնսերվատորիայի թեման զուգորդվում է այդ 4 գյուղերի թեմաների հետ, բայց այնտեղ տրանսպորտի թանկացումը մեկ օրում ամբողջ, այո, մեկ օրվա մեջ հանրությանը տալիս են, ու հանրությունը այդքան, գիտեք, ես հանրությունը նայում ու չինի արթայանում, պարոն Մովսեսյան, սա է նոնսենսը, բախը նոնսենս չի, այստեղ գիտեք ինչն է հարցը, հանրությունը ցավոք ծրտի 88-ի երկրաշարժից հետո չի հասնում ստրեսաշոկային վիճակից դուրս գալու, հանրությունը իրոք կարիք ունի լուրջ հոգեբանական աջակցության, սկսվում 88-ի երկրաշարժը, հետո այդ Ղարաբաղյան շարժում այդքան զոհերով, հետո ճիշտ է, մի քիչ վիճակը բարելավվեց, բայց էլի սենց ստրեսային վիճակ, 18 թվականին ժողովուրդը վստահեց այս թիմին, գնաց, ու դրանից հետո 20 թվական կորոնավիրուս պատերազմ, ժողովուրդը ուշքի չի գալի, ինքը լենտան, երբ որ ինքը թերթում է Facebook-յան, ինքը սենց նայում է, ինքը արդեն իր մոտ սենց վիճակը ունի, ինքը անտարբեր է իրան արդեն, գիտեք, ես ցավ եմ նշում, երբ որ մարդու հարազատն եմ անում, այնտեղ մայրը, պապը, զոհի արկայությունը ընտանիքում արդեն դարել է մարդկանց մոտ այդքան ստրեսային վիճակը նորմալ երևույթ։ Ցավոք ստի, նայեք, մենք այդքան զոհեր ունեցանք եւ 20 թվականին, այդքան արցախցիներ, երբ որ դուրս են գալի Արցախից, են որ բենզո լցակայանը այնտեղ հայրվեց, մարդկանց մոտ արդեն ստրեսային, այսինքն շոկային վիճակ, եւ ինքը չի հասկանում իրան այդ ինֆորմացիան, այսպես մի ճանշումների են ենթարկում, ինքը ինչով պիտի բանա, ինքը պիտի Facebook-ով կարդա կամ սոցիալ, ինքը չի նայում հեռուստացույց, հեռուստացույցը նայում է սա սիրիալը,
կամ հմեկով ենք նայում, այն որ ամինչ լավ է, մեր առաջնորդ արդեն տիեզերք են գնում, այս այսօրվանից Արարատյան մարզում ինչ որ մարսագնացների ինչ որ միջոցառումներ են, ժողովուրդը չի հաստում ընկալել։ Դրա համար մենք տեսնում ենք Գեղարքունիքում ինչ որ մի գյուղ այդտեղ միտինգ եղավ, այստեղ մի ճանապարհ, այստեղ մի ճանապարհ, քանի որ չկա էլիտա, քաղաքական, որ ժողովրդին ասի, բացատրի ժողովուրդ ջան, ձեզ մորթում են, սա ևս կոչվում է ցեղասպանություն, ցեղասպանություն փոզով փոչով չի լինում, սա իր ցեղասպանություն, սպիտակ ցեղասպանություն արտահայտություն կա, եւ որ մարդուն զրկում են իր պատմական անցյալից, իր հաջորդ սերունդերի վերարտադրողության ֆունկցիայից, այդ հիվանդություն 13 լաբորատորիա Հայաստանի տարածքում, բիոլաբորատորիա, այն որ այսօրվա դրությամբ մեր սերունդը, մեր սերունդերը վատարող չեն, մենք չգիտենք սնունդի մեջ ինչ են ավելացնում, այդ 13 բիոլաբորատորիաները ուր պիտի գտնեն, ինչի համար են ծառայում, Ուկրաինայում 14 եղել, մեծ Ուկրաինայում, ոչ որ Հայաստանում այս 29743-ում շատ չի Հայաստանի համար, ջերերը կանջատում են, էսի անջատում են, էսի անջատում են, ժողովրդը այս էս ընգած է սենց բանի մեջ, բրժած վիճակի մեջ, դրա համար հանրությանը ժողովրդին պետք չի, կամ մեր կոլեգաներից շատեր, որ գնում են մի հատ, նայում ես նույն կերպարները, որ գնում են նիկոլական, ասած նիկոլական են, ինչ-որ գտնում են, նույն մարդում գտնում են, ինքը ինչ-որ մի բան ասում, ու սկսվում ասա լենտայով տարածվել, ասում են, նայեք ժողովրդը վատն է, ժողովրդը ժեխն է, իսկ դեմադիրներ ջան, դուք ինչ-որ մի բան անում եք այս ժողովրդին այս վիճակից անելու համար, հարահավաքներ են անում ժամանակ առ ժամանակ, բան էքսկուրսիաներ հա քաղաքով վրստում են 26 անգամ ու գնում են դիտերը, մենք տեսանք իրանց հանրահավաքները, տեսանք եւ որ ասենք 19-20-ին եւ որ մի հատ քաղաքական ուժ գնաց միտինգներ արեց նախընտրական Երևանի քաղաքապետարանի ընտրությունների հետ կապված, ո՞ր է հիմա տրանսպորտի հարցը կամ այլ հարցեր, չէ, գիտեք ազգաբնակչությանը տալիս են, մատուցում են ինֆորմացիա, մարդը այս վադությամբ ինքը հոգում է միայն իր ամիջական կարիքները, եւ քանի որ այս վադությամբ կա տեղեկատվական մեծ աղբ, ինքը չի կարա կողմնորոշի, եւ երկրորդ նույնը եղել է, այո, 15 թվականին նույնը, բայց այնտեղ չկար, չէր հասնում տեղ, այնտեղ այն ժամանակ ասենք ինտերնետ չկար, գյուղը գյուղից ով էր իմանում, կամ հոգեվորական էր ասում, երեք ժողովուրդ ջան, մնացեք տեղերը, ամիշ լավ կնի, կամ դաշնակցությունը, կամ այս կամ այն կուսակցությունը, ոնց կարա գյուղի մանար, այն գյուղը, որ այն գյուղի մորթն է, այսինքն ինչու մեկը պիտի միջնորդ էր, չէ՞, հենց հրյան կավաղը փող էին տալի, կամ բան էին անում, կամ դու ասա ձերոս լավ ելնելու, այդ գյուղը ոնց իմանար, որ այն գյուղը կոտորում են, կամ ասում են, այն գյուղը լավ տեղ տարան, ինքը չի գնա ճշտի այն գյուղ տեղը լավ տեղ տարան, թե տարա մորթելու, դե փաստը մնում է փաստ, որ կոնսերվատորիան տեղյակ չէր Բրյուսելի եւ ֆիզկուլտ ինստիտուտում կատարվող մասը, բայց դուք եք լուսաբանել, բոլորը լուսաբանել են, իհարկե իրենք տեղյակ չեն եղել, իրենք պետք այսօր պետք է եթե նայեն իր հասկանան, ոչ միայն կոնսերվատորիան, նորից եմ շեշտում, բոլոր բուհերին ա վերաբերում, այն այ հիմա հետո չասեն տեղյակ չենք, բոլոր բուհերին ա վերաբերում, որ հետո ասենք ԵՊՀ-ի ուսանողը երբ որ մի օր գա ու իմանա որ իր բուհը փակում են, ինքը չի վայ մեկ տեղյակ չի, դե կատվական, այո, պետք է ակտիվ որոշ ուժեր պրոպագանդեն։ Պարոսյան, վերադառնալով Նիկոլ Փաշինյանի ասուլիսին, ուզում եմ եւս մեկ հարցի անդրադառնալ։ Փաշինյանն ասաց, թե ինչ նամակ են ուղարկել Ռուսաստանին կապված Զվարթնոթ օդանավականից ռուս սահմանապահներին հանելու հետ կապված, ասում է, մեր ռեսուրսները, ասել ենք, բավարարում են, շնորհակալություն ենք հայտնել իրենց մատուցած ծառայությունների համար։ Եթե մենք իրականում այնպես չէ, հա, որ նախկինում այդ հնարավորությունը չկար 100 հոգի սահմանապահ դնել օդանավակայանում, եթե ամբողջ հարցը ռեսուրսների մեջ էր, ինչի այդ ռեսուրսները չի ներդրվում մեր սահմանները պահելու վրա եւ որոշեցինք օդանավակայան ուղարկել մեր սահմանապահին։ Զվարթոցի այդ թեմա շատ կարեւոր է եւ շատ ցավոքսերտի վտանգավոր, որովհետեւ սահմանապահները գտնվում էին դեռ 94-93-95 թվականի պայմանագրի հիման վրա, եւ որ Լևոն Տեր-Պետրոսյան իշխանության ժամանակ, եւ որ Թուրքիան 93-ից նույնիսկ որոշ ռամբակություններ իրականացրեց Արաքսի հովտում, փաստեր կա դրա մասին, եւ որ հայերը հայկական ստորաբաժանումներ մտան Գելբաջար, ազատագրեցին, Թուրքիան շատ ագրեսիվ պահեց, դրա մասին կարդակ նույնիսկ ամերիկյան միջոցներում, նույնիսկ ամերիկան այն ժամանակ Միացյալ Նահանգները նույնիսկ անդրադարձան եւ շատ սաստեցին Թուրքիային, որտեղ
հաստատի բացահայտ ագրեսիա էր եւ դրա համար դեռ այս ժամանակվա Հայաստանի իշխանությունները դիմեցին ռուս խաղապաներին, որպեսզի թուրք-հայաստանյան սահմանը վերահսկվի եւ նաեւ միջազգային աերոպորտ, այսինքն դեռ չի որ ռուսները եկան ու մտան այդտեղ օկուպացրեցին ոչ նայեք, եւս քաղաքական հաստատի ստեղ բան է գնում, որովհետեւ դա միջազգային նորմերի համապատասխան Հայաստան, որում ասեմ ձեզ, որ 91-ից մինչև 93-94 թվականները դեռ ռուս խաղապաներ կայնած չէին։ Այսինքն Հայաստան ջան, դե պաշտպաներ, չէ, ողջ իշխանությունները գտան, որ չեն կարող ռեսուրսներով պաշտպանեն Թուրքիայի ցամանը եւ միջազգային այդ օթանավակայանը։ Դրա համար այդտեղ գտնվում էին ռուսական սահմանապաներ։ Հիմա հարց է առաջանում. Եթե Նիկոլ Փաշինյան, Ալեն Սիմոնյան եւ ամբողջ իրանց այդ թիմը վստահ է, որ զվարթնոցը պետք չի, որ ռուսական ուժերը պաշտպանեն սահմանապատը, տենց այդ ամբողջ է հանեք, 100 երկրորդ բազաներ հանեք, դե էլ դա էլ ուզում հանեն։ Գիտեք, ստեղ հետ է դա քաղաքական կատեգորիա։ Այսինքն, այսօրվա դրությամբ, եթե բանակում եւ այլտեղ խնդիրներ կան, արդյոք ազգաբանակության թվականակը բավարար է, որպեսզի Հայաստանը ապահովի իր բոլոր 4 կողմերի անվտանգությունը։ Շատ կարևոր հարց է։ Ինչ վերաբերում է օթանավակայանի կոնկրետ հարցը, ապա այստեղ շատ հետաքրքիր զարգացումներ են կապված միջազգային քրեական դատարանի հետ, որը այդ Ռոմի ստատուտը, որ Հայաստանը վավերացրեց, եւ ցավոք սրտի այստեղ շատ վտանգավոր մի միտում կա, որ այս տարվա վերջ միջև պետք է Հայաստան ժամանի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտին։ Ես ԵԱՏՄ-ի շրջանակներում։ Այո, ԵԱՏՄ-ը, որտեղ Հայաստան ստանձնել է նախագահություն եւ այստեղ շատ վտանգավոր միտում կա։ Եվ որ էքսպերտներ, վերլուծաբաններ ասում են, որ Հայաստան ուզում է ցարքին երկրորդ Ուկրաինա, դա ոչ թե այստեղ ժուտ խոսքերի հավաքածու է, այլ պատկերացրեք, եթե ռուսական սահմանապահն է կայնած, վերականաբար Ռուսաստանի նախագահն կարողանում է օթանավակայան վայրեջ կատարի եւ հայտնվել բանի։ Այստեղ Հայաստանի սահմանապահ հայկական սահմանապահներն են եւ կարող մեկ էլ դուրս հայտնվածին այլ ինչ-որ երկրի եւ համաձայն այդ միջազգային քրեական դատարանի հավիտի Ռոմի ստատուտին հապիկի ձերբակալեն։ Իսկ դուք պատկերացնու՞մ եք, եթե իրոք այդ մի օրը ասած որ չասի գա եւ գերտերության ատոմային երկրի, միջուկային երկրի ունեցող երկրի ղեկավարին նարաբանան են։ Բնականաբար ամբողջ ռազմուժը ռուսական պետք է պատասխան գործողությունների լինի։ Հայ սահմանապահներին զվարթնոց օթանավակայանում տեղակայելով Նիկոլ Փաշինյանը փորն է տալիս մեր հայ սահմանապահներին։ Եթե ինքը այդքան զոհեր փորը տվեց Արցախում, դուք չեք բացառում։ Ինչքան մենք զոհ ունեցանք Արցախում։ Այս հավատության մեր սահմանապահները, սահմանապահ չէ, մեր զինվորականները, մենք միջի հիմա չենք բացահայտել այդ ողբերգությունը անցած տարվա հունվարյան, որ 15 երիտասարդ ինչպես այրվեցին, թե այնտեղ տարբեր այդ թմրանյութ մանարեցին, ու ամենահետաքրքիրը ինչ չէ, այն տեսանյութի մեջ, որ տարածեց TV 5-ը, պարս այնտեղ խոսակցություններ, ինչ-որ բան, ու Եվրոդիտորներն են այնտեղ եղել։ Այսինքն մենք չենք կարող երաշխավորենք։ Որը ոչ թե սահմանապաներին տալ, ինքը փաստացի խաղում է Հայաստանի իրոք անվտանգության հետ, որտեղ նայեք, փաստացի ինչու ինքը որոշեց հենց օգոստոսի 1-ի, դա տենց է, ավելի շուտ հայտարարեք։ Իդեպ ինչը վերաբերում է նամակին, ապա ինչներ հետաքրքիրը, միջև աստուլիսի ավարտ արդեն Դմիտրի Պեսկովը պատասխանել էր, այո, մենք ստացել ենք, բայց իշխանություններից, կառավարությունից։ Այսինքն, գիտեք ինչն է հարցը, այստեղ եւս մանիպուլյացիա է։ Նայեք, մի հատ ռուսական հրատամիջոցները ինչ են տալիս նամակի հետ կապված, ինչ նամակ են ստացել եւ ինչ ասում Նիկոլ Փաշինյանը։ Տարբեր բաներ են։ Որ ովանդակային տարբերությունը ձեր։ Պաշտոնական գրությունը Ռուսաստանը ստացել է Դմիտրի Պեսկովը, այսինքն Կրեմլիա հաստատել, իսկ դեռ նայում է զուտ սահմանապահների միջով գնացել, այսինքն ինչ է ստացում Դմիտրի Պեսկովը, ինքը նախագահի ամբողջ խոստնակն է, փաստացի ինքը պետք է ստանար այդ մակարդակով, Նիկոլ Փաշինյանը ուրիշ լրի բան ասում։ Ես չեմ ուզում հիմա ասեմ ով է ճիշտ դատող, արդեն դատեն մեր դիտողները, բայց փաստը մնա փաստ, որ հենց ասլիսի ժամանակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ այո, մենք ստացել ենք Հայաստանի իշխանությունների կողմից նամակը եւ արդեն ընդունել ենք ինգիտություն։ Իսկ արդեն ինչի է օգոստոսի 1 կամ ինչ որ բան, այդեն թող դատեն արդեն նաեւ այլ փորձագետ։
Պարոսյան, մեր հարցազրույցը սկսեցինք Չարենցով եւ թերևս Չարենցով էլ վերջացնենք։ Չարենցի անունը շահարկեցին Նավալնու մահվան հետ կապված։ Մենք տեսանք, որ դեսպանների մակարդակով ծաղկեպսակներ տեղադրեցին արցանի մոտ եւ ընդհանրապես, հա, Չարենցի արցան այսօր դարձել է ինչ-որ սիմվոլիկ մի բան, որտեղ որ անհասկանալի արարողություններ են տեղ ունենում, վերջերս էլ ընդեղ ինչ-որ ուսանողներ էին հավաքվել, որ տարօրինակ աղոթք էին անում, անհասկանալի, որը մեր եկեղեցու հետ որևէ աղերս չուներ։ Ինչու թիրախավորվեց Չարենցը։ Ցավոք սրտի Չարենցի կերպարը, այսինքն եւ հենց արձան ամբողջը կապում են ստալինյան բռնաճնշումների հետ, ընդ որում պատմության շատ մի տեղ դրվակ կա, որ Չարենցին երկու անգամ փորձեցին եւ ոչնչացնել ֆիզիկապես եւ մի անգամ իսկ Ստալինը փրկեց, եթե Չարենցագետներ կան, իրանք կփաստեն, որ ձերբակալություն եղել, հետո բաց են թողել, հետո եղել է, բայց արձանը թուրիմացությամբ այդ դեզինֆորմացիայի պատճառով վերջերս սկսեց դիտարկվել որպես ստալինյան ռեպրեսիաների հուշարձան։ Ոչ, Հայաստանում կա կոնկրետ մի վայր, դա այդ սովետացման 50-ամյակի Կասկադի վերևոր այդ Պլաշատկեն այդ հարթակը կա, այնտեղ այդ կենացարի այդ բանով որ արտական այդ հենց հուշարձանի մոտ կա պուճուր, մի հատ հենց Ստալինյա բռնաճնշումների պուճուր հուշակոթող, հենց այնտեղ, ոչ թե Չարենցի արձանը, երբ որ Փորձին նսեմ ասնեմ, ու մենք էլ մեր հասարակական կազմակերպությունը պաշտոնապես նամակներով ոչ թե զուտ հրապարակեցել, կան ուղարկված են, զանգել ենք, միչ որս որևէ անդրադարձ պատասխան չկա ցածրությունից։ Այդ դեսպանատներին, ովքեր Նավալնու համար պսակ էին դնում Չարենցի եւ Ամերիկայի դեսպանատներին, եւ նամակ ուղարկել ենք ֆիզիկապես, ոչ թե զուտ հայտարարությունով, եւ զանգել ենք, եւ մենք այսօր էլ մենք այդ շատ հետաքրքիր է մեզ էլ, իրոք եթե իրանք այդքան գնահատում են Չարենցին, ոնց որ իրանք այդ օրը վերցեցին Նավալնուն, խառնեցին այսպես Չարենցի, այսինքն մեծ հային, գրողին, ինչ որ մի այլասերված բլոգերի հետ, որը որևէ ներդնում չունեցել ռուսական մշակույթի կամ ընդհանրապես որևէ միջոց բանի հետ, կամ դրանով ինչ էին ուզում, եթե իրանց համար ռուսները վատն էին, այսինքն իրանք վատ ռուսի հետ Չարենցին համեմատեցին, եւ այսօրվա դրությամբ օրինակ ի՞նչն է հետաքրքիրը, մինչ օրս մի այս ժամ ես չեմ տեսել որևէ մի տեղեկություն, որ ռուս, ասենք Բրիտանիայի կամ Միացյալ Նահանգների որևէ մի պաշտոնյա գնա մի հատ նորից այս Չարենցին ծաղիկներ դնի, այսօրվա ծննդյան արդի, այո, ծննդյան արդի, բայց օրինակ ռուսական կողմը կարծես թե ինչ-որ նորություններ կան, որ տենց բան արել է, ըստ որում գիտեք ի՞նչն է հարցը, ես ցավում եմ, որ իրոք նույնիսկ Չարենցի մակարդակով Հայաստանը հայտնվել այդ գեոպոլիտիկ, այդ քարոզչության ռոպագանդայի, այո, Ռուսաստանը այսօրվա դրությամբ վարում է եւ արտաքին պայքար, արտաքին ուժերի դեմ եւ ներքին վերջերջում իրաց մոտ ներքին ընտրություններ են մարտի 17-ին, այնտեղ մեծ եւս գնում է քարոզ, այնտեղ եւս իհարկե վերջերջու կայսրությունը բռնաճնշումներ ներսում էլ կան, իհարկե այնտեղ խոսքի ազատության որոշ նորմերի խախտումներ կան։ Եվ ինքն է, այո, մեծ երկայությունա, ինքը կարա եւ Հայաստանում այդ գործոն օգտագործի Շահինյան, ցույց տալու որ դուք Նավալնու եք ծարկներ դնում Չարենցի արձանի, մենք Չարենցին հարգում ենք առանց Նավալնու, դրա համար միգուցե եւ քաղաքական տեսակետից ենք ծարկներ դնում այսօր Չարենցին, հենց Չարենցի, ոչ թե Նավալնուն, մանավանդ եթե BBC-ին կամ որևէ լրատվամիջոց գրումա Նավալնու մահից մեկ ամիս առաջ Ռուսաստանում ընտրություններն են։ Ռուսաստանում ընտրությունները հայտարարված են եղել միջև Նավալնի մահանալ, ինչ կապ ունի, չէ՞ Նավալնի պիտի մահանալ, որ ընտրություններ նշանակվեն, խնդալու էլ է։ Այսինքն տեսնում եք, նույնիսկ այդ մանիպուլյացիաները եվրոպական, ստեղ նույն մեր դաշտի, Նիկոլ կարա հայտարարի, որ Վլադիմիր Պուտինը ընտրություններ որոշեց անել Նավալնու մահից հետո։ Կարա դες բան ասի, ու մարտիկը գտնվեք, ասեն բայց ճիշտ ասում։ Կամ այսինքն դե մանիպուլյացիա է հոգեբանական։ Եվ այսօրվա դրությամբ եթե Ռուսաստանը այդ ծայրը դրել է հիակական շահերից, ոնց որ ժամանակին արեց այդ երկու դեսպանները, ինչ վերաբերում է տարբեր կազմակերպությունների, այո, ցավոք սրտի Հայաստանը դարել է
կրոնական, նաև կրոնափիլիսոփայական տարբեր ուժերի, նույնիսկ օկուլտիստական տարբեր դրսևորումների մեծագույն միասենս կիզակ, ասի մի դաշտ, ես օրինակ ինքս անձամբ տեսել եմ, եւ որ միջև Արգենտինայում այդտեղ ճարչակ ընտրությունները, Օվակաձե Վայգրում Գրիգոր Լուսավրիչի արձանի մոտ կայնացել է մի տիկնի, գրած էր Արգենտինը, մյուս օրը տեսա այդ լրատվամիջոցներով, որ այրել են այդ արձանը, ինչ օկուլտիստական տեսակարգ էր, միայն կարելի է ենթադրել, բայց դրանից հետո կկրաստ այդ նոր իրանց ղեկավար նախագահն ընտրվավ, հիմա ինչ այն այլ Արգենտինայում, մենք չգիտենք։ Մայրաթորին մենք դերևախ մի խումբ պատմաբաններով դիմել էինք խնդրանքով, որ որպես նաև կրոնափիլիսոփայական կառույց ինքը ավելի շատ ուշադրություն դարձնի նման երևույթների վրա, եւ վերջին տարին մեկ իոք նկատում ենք, որ նույնիսկ Մայրաթորը բավական ակտիվացել է այդ առումով, փորձում է դուրս գալ այդ բազմաթիվ աղանդների, բազմաթիվ այդ անհասկանալի ինչ-որ տեսակարգերի, բայց պետք է արձանագրենք, որ կան ու ինձ թվում է կլինեն տենց երևույթներ, որովհետև շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալ եմ։